Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյանը երբ գալիս է մոտ զեկույցի, ասեց ամբողջը ձեզ լինի կանանց, ես դրան համաձայն չեմ, ես իրապես սիրում եմ բալանսավորում և գտնում եմ, որ պետք է իրապես հավասարություն լինի և չէ, հստակ հավասարություն։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել նախագծի համար և ասել, որ այո, շատ կարևոր նախագիծ է և եթե մենք հետ դարձ անենք և տեսնենք, թե ինչպես են տեղի ունեցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը, ապա կհասկանանք, որ շատ ուշացած նախագիծ է։ Ինչ է տեղի ունեցել, հնարավոր բոլոր ճանապարհներով, հնարավոր բոլոր կեղծիքներով ընտրել են համայնքապետ և այսօր պայքարում են այդ նույն համայնքապետի դեմ, որպեսզի ձերբազատվեն ու հնարավորություն չկա, որովհետև մի շարք հարցեր կան, հանրաքվե և այլ խնդիրներ։ Ես վստահ եմ, որ կուսակցությունները, երբ ավագանուց հանքը ընտրեն շատ հստակ մեխանիզմներով և շատ հստակ խոշորացույցի տակով անցկացնելով կընտրեն այն անձանց, ովքեր իրապես այդ բնակավայրերի ընդհանուր համայնքի զարգացման միտված աշխատանք կկատարի և կարելի ասել, որ համայնքների զարգացումը ամբողջությամբ հենց տրվում է կուսակցության պատասխանատվության տակ և կուսակցությունները պետք է ոչ թե առաջնորդվեն, որպեսզի համայնքում ունենան այսպես ասած թայֆայական խումբ, այլ պետք է ունենան մարդկանց, սրտացավ մարդկանց խումբ, ովքեր բացի լինելով ավագանի, այլ նաև կկազմակերպեն, ճիշտ կազմակերպիչներ կլինեն խնդիրները վերհանելու և լուծելու առումով։ Շատ շնորհակալ կլինեմ, եթե բոլոր կուսակցությունները, ովքեր հետ այս հնարավորությունից հետո կներգրավեն համայնքների ընտրությունների ժամանակ, այս կարևոր հարցը իրենց աչքի առաջ ունենան և ոչ թե գնան ձայններ գողանալու, այլ գնան համայնք զարգացնելու ուղղությամբ և շնորհակալ եմ հեղինակներին, որ քանի որ այսօր արդեն կան համայնքներ, որոնք աշնանը կանգնելու են հենց խոշորացման ճանապարհին, այս ճանապարհով կլինի իրենց ընտրությունները և մենք կունենանք գոնե, օրինակ, լավագույն, այսպես ասաց, մարզային լավագույն ավագանիներով կառավարման մոդելի։ Շնորհակալություն։